Ողջույն։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան օրերս նշեց կազմավորման 30-րդ տարեդարձը։ Ռազմական կրթության գլխավոր դարբնոց այս 3 տասնամյակների ընթացքում բազմաթիվ փոփոխությունների է ենթարկվել։ Ժամանակի ընթացքում ամբողջացվել և որակական նոր նշաձողի հասցրել ռազմական կրթության չափորոշիչները։ Հենց այս թեմայի մասին այսօր խոսելու ենք Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի պետ, գնդապետ Արսեն Մանգասարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մանգասարյան, շնորհավորում եմ Ռազմական ակադեմիայի կազմավորման 30-րդ տարեդարձի կապակցությամբ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ շնորհավորանքի համար։ Պարոն Մանգասարյան, թերևս սկսենք հենց ամենակարևոր հարցից. Ինչու ընտրել ՍՊԱ-ի ուղին և ինչու դիմել Վազգեն Սարգսյանի անվան Ռազմական ակադեմիա ռազմական կրթություն ստանալու համար։ Գիտեք, բոլոր ժամանակներում ՍՊԱ-ները հասարակության մեջ իրենց առանձնահատուկ դերն ու նշանակությունն են ունեցել։ Եվ եթե անդրադարձ կատարենք պատմությանը, կտեսնենք, որ անկախ մեծ ցանկության դեպքում նաև հնարավորություն չեն ունեցել մարդիկ, որպեսզի զինվորագրվեն և ստանան զինվորականի մասնագիտություն։ Միայն ազնվականներին է եղել այդ պատիվը, որպեսզի իրենք դառնան սպաներ, և դա պատահական չի, որտեղ սպայի կերպարը մշտապես ասոցացվել է ուժի, գիտելիքի և առաջնորդության հետ։ Այդ իսկ պատճառով սպաները իրենց առանձնատուկ տեր են ունեցել հասարակության մեջ։ Դժվար է պատկերացնել մարտունակ բանակ առանց արեստավարժ սպայական կազմի։ Իսկ մեր պարագայում ես ուղղակի կասեմ, որ մենք այլընտրանք չունենք։ Մեր այս բարդ տարածաշրջանում ապրելը մեզ ստիպում է, որպեսզի մենք էլ ավելի արժևորենք սպայի մասնագիտությունը, և իհարկե հարգանքս բոլոր այլ մասնագիտությունների, բայց պետք է ասեմ, որ սպայի մասնագիտությունը համար մեկ մասնագիտությունը պետք է լինի մեր պետության համար, որովհետև առանց սահմանների անվտանգության, առանց պետության կայունության դժվար է պատկերացնել, որ այլ մասնագիտության տեր մարդը կարող է զարգանալ, կարող է գործել, կարող է արարել, և այդ իսկ պատճառով հանրային գիտակցում պետք է լինի, որ սպան դա շատ կարևոր մասնագիտությունն է մեր պետության և պետականության համար։ Իսկ ձեր երկրորդ մասին հարցի, թե ինչու ընտրել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան, կարծում եմ ակնհայտ է, որովհետև միայն Վազգեն Սարգսյանի ռազմական ակադեմիան է Հայաստանի Հանրապետությունը, որ այդ հնարավորությունը ընձեռում է, և մեր երիտասարդները կարող են իրենց ընտրությունը կատարել՝ դառնալու զինվորական, դառնալու սպա։ Պարոն Մանգասարյան, վերջին 2 տարիներին ռազմական ակադեմիա դիմորդների թվականակի ավելացում է նկատում, սակայն մինչ այդ կար ժամանակահատված, որ նվազման միտում կար։ Ինչով էր պայմանավորված այդ նվազման միտումը և ինչի արդյունքում ունենք այս ավելացումը։ Շատ լավ, նախ նշեմ, որ այո, ճիշտ դիտարկեցիք, որ 2010 թվականից ի վեր մենք տարեստարի դիմորդների թվականակի նվազում ենք ունեցել, և իմ կարծիքով դա հենց իմ նշած հանրային գիտակցության պակասից է նաև եղել, որ մենք չենք արժևորել սպայի մասնագիտությունը, և այդ ժամանակային սկսած նոր ժամանակակից ավելի առաջին հայացքից գրավիչ մասնագիտությունների այդ գալում պես, օրինակ նույն բլոգերները, նույն ծրագրավորողները մեր երիտասարդության շրջանում ավելի նախապատվություն տվեցին այդ մասնագիտություններին, մոռանալով, որ զինվորականի մասնագիտությունը արդեն քիչ առաջ նշեցի, շատ կարևոր է մեր պետության համար։ Եվ իհարկե կարծում եմ այժմ այդ գիտակցությունը կա, հանրային գիտակցությունը կա, և մենք այդ մեր կատարված և կատարվելիք բարեփոխումների շրջանակներում տեսնում ենք դիմորդների թվականակի աճ, և կարող եմ ասել, որ այժմ ռազմական ակադեմիան ունի այդ հնարավորությունը տալու որակյալ կրթություն մեր դիմորդներին։ Բոլոր պայմանները ստեղծված են, սկսած ուսանողական նոր բազայից, շենքշինություններից, նոր կացարաններից։ Մեր կուրսանտերին ոչինչ անհրաժեշտ չի, միայն պետք է լավ սովորեն, որպեսզի դառնան լավ սպաներ, լավ հրամանատարներ։ Պարոն Մանգասարյան, կխնդրեմ ընդհանուր գծերով ներկայացնեք, թե ինչպես է կազմակերպվում ուսումնական գործընթացը ռազմական ակադեմիայում, օրինակ ինչ մեթոդաբանություն է կիրառվում, ինչպես են կազմակերպվում գործնական պարապմունքները եւ այլն։ Շատ լավ, ինչպես արդեն նշեցի, ուսումնական բազան բավականին կատարելագործվել է։ Մեր ուսումնական պրոցեսում մենք օգտագործում ենք ժամանակակից տեխնոլոգիաները, մեր լսարանները մեծամասամբ արդեն հագեցված են խելացի գրատախտակներով, որը էլ ավելի բարելավում է ուսուցման պրոցեսը։
ասեմ, որ կուրսանտները ուսուցանում են թե քաղաքացիական ընդհանուր զարգացվածության առարկաներ եւ նաեւ իհարկե զինվորական մասնագիտական առարկաներ։ Առաջին 2 տարիների ընթացքում նախապատվությունը տալիս ենք քաղաքացիական բլոկի առարկաներին, հիմնականում ճշգրիտ գիտությունները, հումանիտար առարկաները, հոգեբանություն, մանկավարժություն, որից հետո 2 տարիներից հետո հաջորդական տարիների ընթացքում մենք արդեն կամաց-կամաց փոխում ենք ավելի զինվորական մասնագիտական առարկաների թվականակի ավելացում ենք նախատեսում, եւ այսպիսով մենք վերջնարդյունքում ունենում ենք ոչ միայն պատրաստված զինվորական, որը որ տիրապետում է իր մասնագիտությանը, այլ նաեւ բազմակողմանի զարգացած անձնավորություն։ Սկսած անցած տարվանից մենք ներդրեցինք ժամանակակից ուսուցման մեթոդներից մեկը ամբողջ աշխարհում ընդունված, որը կոչվում է ուսանողակենտրոն ուսուցման ձև, ինչը այն իրենից ներկայացնում։ Նախ ասեմ, որ մեր կուրսանտները բոլորը ունեն իրենց անհատական համակարգիչները եւ ինքնապատրաստության ժամերին իրենք ինքնուրույն համակարգչի միջոցով մտնում են ակադեմիայում գործող փակ հարթակ, որտեղ որ արդեն իսկ դասախոսի կողմից տեղադրված է այն նյութը, որը իրենք պետք է ուսուցանեն։ Եվ այդ նյութերը օրինակի համար աշխատություններ են, տեսանյութեր են, եւ դասախոսը ինքը վիդեոդասի միջոցով նաև նկարանում է իրականացնում այն դասը, որը օրինակի համար ավանդական ձևաչափով ինքը պետք է անցկացներ լսարանում կուրսանտների առջև, բայց արդեն դրա կարիքը չունի, այդ դասը նկարահանվում է եւ տեղադրվում է հարթակում։ Կուրսանտները այդ ուսուցանելով կազում են պատկերացում նյութի բովանդակության վերաբերյալ եւ հաջորդ օրը ներկայանում են դասընթացին արդեն իսկ պատրաստ քննարկման համար։ Հարման Կասարյան, ձեր պատասխանից ակնհայտ է դառնում, որ ռազմական ակադեմիայի կրթական ծրագրերը շրջադարձային առումով ամբողջովին հիմնովին փոփոխվել են։ Այնուամենայնիվ բանակը ստատիկ կառուցվածք ունի եւ այդ փոփոխությունները ինչ որ առումով դժվար է ընկալելը։ Եվ ինչ եք կարծում, ինչքան ժամանակահատված կպահանջվի այս նոր կրթական մշակույթի արդյունքները զորային օղակում եւ ողջ պայակազմի համար, որպեսզի ընդունելի կամ կիրառելի լինի, այսպես ձևակերպեմ։ Իրականում գիտեք, որ կրթությունը ինքնին շատ ժամանակատար process է եւ պետք չէ ակնկալել արդյունքը հենց շատ կարճ ժամանակահատվածում։ Այն բարեփոխումները, որոնք արդեն իսկ իրականացվել են, եւ այն ծրագրերը, որոնք դեռ պետք է իրականացվեն, ես կդժվարանամ ժամանակ նշել, բայց ես կհավաստիացնեմ, որ մենք շատ արագ տեսանելի ժամանակահատվածում տեսնելու ենք այդ արդյունքը զինված ուժերում, եւ կարող եմ ասել, որ մենք շատ շուտով զինված ուժերում ունենալու ենք ամբողջովին նոր գաղափարախոսությամբ, նոր ունակություններով, հրամանատարի առաջնորդի որակներով ոչ տված, գիտելիքներով հարուստ սպաների նոր սերունդ։ Հանրադառնանք այն հարցին, որ ռազմական ակադեմիան իրականացնում է ակադեմիական փոխանակման ծրագրեր արտասահմանյան բուհերի հետ։ Խնդրում եմ մի փոքր մանրամասն ներկայացրեք, թե որ բուհերի հետ է այդ համագործակցությունը, ինչպես է կազմակերպվում այդ գործընթացը։ Այո, մենք ակտիվ համագործակցում ենք միջազգային առաջատար ռազմական ուսումնական հաստատությունների հետ։ 2023 թվականից մենք դարձանք առաջատար ռազմական ուսումնական հաստատությունների ասոցիացիայի անդամ։ Այդ ասոցիացիայի կազմում այնպիսի ուսումնական հաստատություններ են, ինչպիսի Ամերիկայի West Point Ակադեմիան, Մեծ Բրիտանիայի Sandhurst Թագավորական Ակադեմիան, Հունաստանի Էվելպիդո Ակադեմիան, ինչպես նաև Ֆրանսիայի Սանսիր Ակադեմիան, Իտալիայի Ռազմական Ակադեմիան, եւ մեծ համար շատ պատիվ է նույն ցանկում ընդգրկվելը այդ ակադեմիաների հետ։ Ասեմ ձեզ, որ այդ համագործակցության շրջանակներում մեր առջև բավականին մեծ դռներ են բացվում, սկսած մեր պրոֆեսորադասախոսական կազմի վերապատրաստումներից, տարբեր դասընթացների միջոցով, թե այստեղ, թե արտասահմանում մենք իրականացնում ենք իրենց վերապատրաստումները, ինչպես նաև մեր կուրսանտներին վերաբերվող, մենք հնարավորություն ունենք օտար լեզուներին տիրապետող եւ բարձր առաջադիմությամբ կուրսանտներին ուղարկելու հենց այդ ակադեմիաները իրենց ուսումը շարունակելու համար։ Մենք կատարում ենք փոխայցելություններ, մենք կատարում ենք կուրսանտների
փորձի փոխանակում, ստաժավորումներ, որը իհարկե իր դրական ազդեցությունը ունենալու է։ Իհարկե մենք նաև ուսումնասիրում ենք այդ ակադեմիաներում գործող դասավանդման նոր մեթոդները, նոր ծրագրերը, եւ այնինչ մեզ անհրաժեշտ է, մենք կարողանում ենք վերցնել եւ օգտագործել նաեւ մեր ռազմաուսումնական հաստատությունում։ Շատ է քննարկվում Հայաստանի Հանրապետության կողմից նոր ռազմական գնումների հարցը եւ կան մտավախություններ, որ դրանց ուսուցման եւ կիրառման հետ կապված լուրջ խնդիրներ են ունենալու։ Ինչ աշխատանքներ են տարվում այդ ուղղությամբ եւ կարող եք մանրամասներ արդյոք հաղորդել այդ մասին։ Այո, նոր ռազմատեխնիկական համագործակցության շրջանակում նոր միջոցների սպառազինության ձեռքբերման գործընթացին զուգահեռ ես կարևորում եմ մի կարևոր բաղադրիչ, որը օտար լեզուների ուսուցումն է։ Նախ ուզում եմ անդրադառնալ դրան եւ ասել, որ ռազմական ակադեմիայում ակտիվորեն մենք ուսուցանում ենք թե կուրսանտներին, նաեւ զինված ուժերի սպայակազմին օտար լեզուներին։ Գործում է օտար լեզուների կենտրոնը, որտեղ առնվազն 8 օտար լեզուներ են ուսուցանվում, եւ մեր սպաները, ովքեր որ հետագայում պետք է ուսումնասիրեն նաեւ նոր ռազմական տեխնիկան, այդ լեզվի կենտրոններում կարողանում են ուսուցանել օտար լեզուները։ Այդ բաղադրիչը շատ կարևոր եմ համարում, եւ երկրորդը, իհարկե, նոր ձեռքբերումներին զուգընթաց մենք մեր ուսումնական ծրագրերում կատարում ենք համապատասխան փոփոխություններ, եւ մեր կուրսանտներ եւ սպաները հնարավորություն ունենան, որպեսզի այդ նոր սպառազինության միջոցների մասին նյութերը ստանալ եւ սովորել։ Անդրադառնանք ապագա սպաներին տրվող սոցիալական երաշխիքներին, օրինակ հայտնի է, որ առաջին սպայական կոչումը ստանալուց հետո բուհը սպային ապահովում է 3 սենյականոց բնակարանով։ Խնդրում եմ մի փոքր մանրամասն ներկայացրեք, թե որ ծրագրի մասին է խոսքը եւ ինչ այլ երաշխիքներ են գործում։ Այո, սոցիալական երաշխիքները սպայի եւ նրա ընտանիքի անդամների համար շատ կարեւոր են իրենց կյանքի որակը բարելավելու համար, եւ պետությունը հոգ է տանում այդ խնդիրների արագ եւ արագ լուծման համար։ Ճիշտ նշեցիք, որ այսուհետ սպաները, ովքեր որ արդեն իսկ ավարտելու են ռազմաուսումնական հաստատությունները, իրենց ավարտական դիպլոմների հետ մեկտեղ ստանալու են բնակարանի բանալիներ 3 սենյականոց 75-ից 80 քառակուսի մետր մակերեսով քաղաք Երևանում, և դրանով նաև խրախուսվում է զինվորական մասնագիտությունը, որովհետև գիտեք, տարիներ շարունակ սպաներին բնակարանով ապահովման խնդիրը միշտ եղել է, և պետությունը տարբեր նորից ծրագրերի միջոցով փորձել է այդ հարցին լուծում տալ։ Այժմ այս ձևաչափով, այս ծրագրի ներդրմամբ այդ հարցին լուծում է տրվում, և սպան էլ բնակարանային խնդիր չի ունենալու։ Դա շատ կարևոր եմ համարում։ Հաջորդը, որ ուզում եմ անդրադառնալ, դա դրամական բավարարման հարցն է սպայի, և ատեստավորման գործընթացի ներդրմամբ մեր սպաները արդեն իսկ հնարավորություն ունեն իրենց ամսական դրամական բավարարումը առնվազն կրկնապատկեն, և իհարկե, եթե անցկացնենք համեմատականներ նախորդ տարիների և այժմ ստացվող գումարի մասին, դա համեմատելու չի ուղղակի։ Դա եւս մեկ կարևոր ծրագիր եմ համարում, որպեսզի սոցիալական վիճակը մեր սպաների եւ նրանց ընտանիքի անդամների բարելավեն։ Ուզում եմ նաեւ անդրադառնալ սպաների եւ նրանց ընտանիքի անդամների բժշկական ծառայությունների մատուցման փոխհատուցման ծրագրին, դա էլ եմ շատ կարևորում, որովհետեւ սպան իրականում պաշտպանված է զգում այդ ծրագրի շրջանակներում, երբ իր հարազատներից ինչ-որ մեկը դրա կարիք ունենում է։ Եվ ասեմ ձեզ, որ քիչ առաջ նշեցի, որ սպայի մասնագիտությունը այժմ շատ ակտուալ է եւ պետության կողմից ուշադրության կենտրոնում է գտնվում, եւ ես համոզված եմ, որ նմանատիպ սոցիալական ծրագրերը դեռ ավելանալու են, եւ մենք առաջիկայում կտեսնենք նոր ծրագրեր, որոնք որ էլ ավելի կբարձրացնեն գրավչությունը զինվորական գործի հանդեպ։ Պարոն Մանգասարյան, մեր երկրի առաջ պարբերաբար անվտանգային լուրջ սպառնալիքներ են ծառանում։ Այս սպառնալիքների դիմակայելու հարցում ինչպես կգնահատեք ռազմական բուհի դերակատարումը եւ ձեր կոչը ակադեմիայի կուրսանտներին եւ այն երիտասարդներին, ովքեր այս էլիտար մասնագիտության ընտրության ճանապարհին են։ Ռազմական ակադեմիան առանց չափազանցության դա մեր զինված ուժերի ողնաշարն է։ Եվ ցանկացած բարեփոխում, որ տեղի ունենում ռազմական ակադեմիայում, միանշանակ անդրադառնալու է զինված ուժերի մարտունակության վրա։
Այդ իսկ պատճառով շատ կարևոր է ռազմական ակադեմիայում այս ընթացող բարեփոխումների շարքը, որպեսզի մենք պահպանենք եւ ավելացնենք, եւ անմիջական ես այդ ամենը կապում եմ մեր պետության կայունության եւ սահմանների անվտանգության հետ։ Այդքան կարևոր է ռազմական բուհը մեր պետության համար։ Մեր կուրսանտներին ես առաջնահերթ ուզում շնորհակալություն հայտնել, որովհետև իրենք արդեն իսկ առաջին քայլը կատարել են եւ զինվորագրվել են, ընտրել են այս էլիտար մասնագիտությունը, ինչպես դուք նշեցիք։ Ես ուզում եմ, որպեսզի իրենք օգտվեն այս հնարավորությունից, իրենք լավ սովորեն եւ պատվով կրեն հայ կուրսանտի եւ ապագա հայ հրամանատարի կոչումը եւ իրենց գիտելիքները ծառայեցնեն մեր հայրենիքի զարգացմանը։ Իսկ երիտասարդներին ես ուղղակի կհորդորեմ, որպեսզի ընտրեն այս ճանապարհը։ Այս ճանապարհը շատ լավ ճանապարհ է, շատ պատվաբեր ճանապարհ է եւ բերկրանքնելով լի ճանապարհ։ Ես ուզում եմ, որպեսզի իրենք տեսնելով այս ոգևորությունը, նաեւ ընդունելության դիմորդների թվականակի աճի, իրենք էլ զինվորագրվեն եւ մեր հետ միասին անցնեն այս ճանապարհը։ Շնորհակալ եմ, պարոն Մանգասարյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ իմ հյուրներ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի պետ, գնդապետ Արսեն Մանգասարյանը։ Ցտեսություն։